Երեխեք ջան, սարքել եմ պասուց ստոլմա, ովքեր պասուց ստոլմա չեն սիրել, իրանք կերել են։ Իմ պորցիան կես կիլոից է բաղկացած։ Կես կիլո կարմիր լոբի, կես կիլո սիսեր, ես ինչ ասում եմ ընտիրը։ Գորիսի լոբի, ընտիր հայկական սիսեր, ոս մեկ է աղացած։ Բլղուր գիշերը թողել եմ մարման, 3-4 ժամ եփել ա, շլորներս փափկել ա։ Ինչքան սոխառած ես անում։ Որտեղ սաստավի քանակը նայի։ Քուրը թալալ կեսն ա ուզում, այսինքն Զեթը շատ կարևոր է, որ լավը լինի, ընտիր կուկուրուշ, իսկական տոմատա, ոչ մի ավելորդ լրացուցիչ բմբուլ մեջը չկա։ Չալամս պատրաստա, պարզաջրել եմ լավ, որ շատ աղը թափի, կարմիր բիբար, սև բիբար, ցիտրոն ռեհան, ուրիշ ոչ մի բան։ Սոխառացի մեջ սրանք եմ լցնում ու արդեն սում եմ փաթաթել։ Քիչ խշրում եմ, հասավ ցիտրոնին, ընտիր ցիտրոն ունեմ, էլի սիրացիների չորացրած աղացած, առած, էս էլ լավ փշուր ենք անում, պուդրա ենք սարքում, այս ճուղիկը վերցնում ենք Անջատի Պուդրա ենք սարքում, խառնում ենք, սկսում եմ փաթաթել։ Տոմատաջրի մեջ մի ճաշի գտալ աղ, մի ճաշի գտալ պեսոտի տեջե թթու կլինի։ Թթու շլոր եմ առել շուկայից, հետը էփի լղոզվում է շատ ամովալներ։ Քյալամը մի քիչ մեծն եմ վերցրել հատուկ պասուս տոլմի համար, որ մեջը լիարժեք տեղը տեղին սաստավը լցնենք։ Մի հատ տերևների, քյալամի տերևների մեծությունը նայեք, սա 4 մասի ենք բաժանելու, որ ինքը չշարժվի, չնայած ինքը հենց ա որ չի շարժվելու։ Էսի վերջինն է երեխեք, ահա գնաց, շլորները վերջացրին, յանի էստետիկա է, ամանն ենք դնում գլխի, տոմատաջուրը գալիս ա վրեն, ֆիշկեն պասուս տոլմի, մարմանդ կրակնա, երեխեք, մեր տնից գալիս է գյուղի հոտ, իսկական գյուղի տների հոտ, որ սենց այս կրուպեղենի, շլորի, քյալամի հոտը ընգելա տնով մեկ, այսինքն իսկական տան հոտ ա գալ, ույուտի, ջերմության, մի տեսակ չգիտեմ, ձմեռային հոտ ա գալիս, այդ գյուղում, որ մեկին հյուր ես գնում են, որ միջանցքից արդեն ուզում ես տնից էլ դուրս չգաս, այդ հոտնա, շլորները նայեք, երեխեք քիչ փափկում ա, արդեն առաջի եռնա, հիմա տակ էլի, բան կանեմ կամացացնեմ թո հանգիստ, ոչ մեկ չինգ է մեր հետևից, թո մի 2-3 ժամ, էլի մարման դեպի, երբ որ քյալամը, գիտեք մեջին եփածա, քյալամը փափկեց, արդեն դնում ենք սառում ա, իրան տակ չեն ուտում, տի սառի, սա աղջուրը քաշի տակը ու հատիկ ուտենք։ Ուզում ես տնից էլ դուրս չգաս։ Երեխեք սենց ենք անում, որ միջև խորքը ջուր գնան, որ վերևը չմնա ջուրը, որտեվ ես իրան խիտ եմ դասավորել։ Մեկ էլ երեխեք, հələ ձեր տատիներին հարցրեք, ասեք պասուս տոլմից որ թթու քյալամա ավելանում։ Եթե ընդհանուր թթու չունես, ինչ ճաշ էիք էփում առաջ։ Մի հատ ուզում եմ մեկից ռեցեպտ հարցնեմ, բայց տատիկից պարտադիր 70 անց քրչիկ ոնց են սարքում։ Քյալամի մնացորդով սարքել են քրչիկ։ Ինքը պախմիլիցայի ուտելիք է, ճաշա, դե ես տենց խմելու հետ ընես չի, որ սեր ունենք, կապ չունի, որ տանը խմող չունենք, բայց մենք կարանք սարքենք քրչիկ։ Մեջը գիտեմ աղացած զավար ա գնում, վсё երեխեք, արանքները մեր ջուրը գնաց, դրել եմ մարմանդի վրա, նայեք մի հատ նկարես մարմանդը։ Սենց մարմand, մի 2-3 ժամ, 4 ժամ թոյեպի չենք խանգարի իրան, որ սարքում ենք։ Հրաշք, մի հատ փորձի ճիշտ ասա ինձ խնդրում եմ։ Ինքը համառանձին ես ուտում համ թթու քյալամա։ Պասուս տոլմեն սիրում եմ։ Պատարակավ դանակով պարտադիր։ Ճիշտ է խորովածը մատով ինքը դանակ պատարակավ ա ուզում, որ կուլտուրական նստես ուտես։ Հաց ոչ մի բան, որ իր համը դու զգաս։ Ամեն մեկի հետ էլ 2 հատ մի հատ շլոր ես դնում։ Շլորը շատ դժվար եմ ճարել, թթու շլոր, սաղ շուկան քաղցր շլոր էր։ Երեխեք, հոտը ամբողջ տնով մեկ է, սոխառածը լցրել եմ վրան, մի 2 ժամ թողել եմ, որպեսզի համերը իրար հետ խառնվեն։ Վախենում էի առաջի փորձարկումից, մտածում ես մի քիչ աղը ոնց ա, ոնց չի։ Հրաշք, այդ ընտիր բռնած աղի պորցիա եմ վերցրել, ճիշտն ասած, էդի աչքաչափով եմ անում։